Մի տեղ բարի երեկո, մի տեղ բարի լույս էլի ժողովուրդ։ Խոսում է Ամենայն Հայոց Վարդան Ղուկասյան, այսօր մայիսի 3-ն է։ Ուզում եմ անել ամենակարևորագույն հայտարարություններից մեկը մայիս ամսվա մեջ և առհասարակ այս տարվա մեջ։ Եվ այսպես, այսօր Հայաստանի Հանրապետության Կենտրոնական ընտրական հանձնաժողովը գրանցեց ԴՕԽ կուսակցությանը և հնարավորություն է ընձեռվել ԴՕԽ կուսակցությանը մասնակցելու Ազգային ժողովի ընտրություններին։ Բնականաբար, ԴՕԽ կուսակցության վարչապետի թեկնածուն է Վարդան Ղուկասյանը, անկախ նրանից, որ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը Վարդան Ղուկասյանի թեկնածությունը մերժել է, բայց միևնույն է, կուսակցության վարչապետի թեկնածուն Վարդան Ղուկասյանն է։ Դրա հետ կապված մեր հարգարժան փաստաբանը կդիմի դատարան, ոչ թե միայն Վարդան Ղուկասյանի պահով, այլ նաև արցախցիների, որովհետև մենք ունեինք արցախցիներ, որոնց ևս մերժել են ասելով՝ դուք Հայաստանում չէիք ապրում, դա անհեթեթություն է, որովհետև այդ մարդիկ կրել են Հայաստանի անձնագիր, վերականգնելու նաև արցախցիների իրավունքը։ Ուզում եմ ասել, որ մենք ընտրացուցակի մեջ և քվեաթերթիկների վրա լինելու ենք 15-րդ համարի տակ։ Մյուսը ինչ որ ուզում եմ ասեմ, ուզում եմ շնորհակալություն հայտնեմ ԴՕԽ կուսակցության անդամներին, ԴՕԽ կուսակցության նախագահողներին, ԴՕԽ կուսակցության գլխավոր շտաբի պետ Լևոն Բաղդասարյանին, այս 2-3 ամիսների ընթացքում քրտնաջան աշխատանքի համար, ոսկերչական աշխատանքի համար, իրենց անքուն գիշերների համար, որոնք որ արեցին հանուն նրա, որ ԴՕԽ կուսակցությունը գրանցվի, և ԴՕԽ կուսակցությունը փայլուն կերպով գրանցվեց։ Հետագա գործողությունները մնում է մեր ժողովրդին։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ ԴՕԽ կուսակցությունը բնականաբար հաղթելու է, ԴՕԽ կուսակցությունը բնականաբար մտնելու է Ազգային ժողով, և Վարդան Ղուկասյանը բնականաբար առաջնորդելու է իմ ժողովրդին դեպի նորմալ, ազգանվեր, ազգային, փայլուն ապագա։ Այս կապակցությամբ ևս մեկ անգամ շնորհավորում եմ բոլորիդ։ Հարգանքներով, Ամենայն Հայոց Վարդան Ղուկասյան։